Пахам Минаев, Хаястани, Каравауцна и Каравауцна Намарка, Чече, Полина, Варушневе, Варушневе. Царовака Мехинале, Варушневе. Он был Сунхазар, там чекине миг. Инна Сунхазар, Ашата Варсенстан. Он был Мехикава, Варсенстан, ничего. Инна Сунчосазар, Ашата Варсенстан, это Марта и Телашата. Գուցե նախկինում ծրարով տալիս են, գուցե բենզինի, հիմա մենք բենզինը, մենք կառավարությունը բենզինի ծախսի առումով շատ լուրջ կրճատումներ են տեղ ունեցած։ Բայց մենք հիմա տեսեք ինչ ենք անում։ Մենք ասում ենք, ու այդ ծառայական ավտոմեքենաները մեր երկ բյուջեի վրա, ասենք 1 միլիարդ դրամ ծախսը։ Ու ընդ որում այդ ծառայական ավտոմեքենաները ինչ են, որ տեսնենք, հիմնականում նախարարությունների դիմաց կանգնած են։ Հիմնականում նա, այսինքն արևիտակ մենք 1 միլիարդ դրամ վճարում ենք, որ մեքենաները մաշեն ուղղակի։ Ու դա սпасարկում ենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ Երեք օր շաբաթ իրաքերին ես ամենուր դեպքում որ այդ մեքենաները դեռ գերեզմանը դեռ կառավարության շրջում են արդեն գործել։ Դասը իրականի օրը։ Հիմա հայտնի չէ։ Եթե կարելի է ես հարցս դես շահում եմ, շատ լավ, բայց կարծում եմ այն ամենայն պետքա լսեք, ես ինչ եմ ասում, այդ հարցը դեր հերթը որացնի, չնայած անցել արդեն, նոր միջամտեք։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք հարկերի վարող, այս մեքենաները մենք տալիս ենք ձեզ տար վճարման պայմանով, շուկայականից 20% էժան գնում։ Եվ մենք պայմանավորվում ենք օրինակ Yandex GG տաքսիների հետ, որ իրենք ձեզ ընդունում են աշխատանքի։ Վերցրեք այդ մեքենաները, գնացեք եւ ուղղակի ինչի պետք է մեր ժողովուրդը վճարի, որ մի պաշտոնյա առավոտը գա գործի, իրիկունը գնա, չկան պաշտոնյաներ, որոնք դեռ մենք լրիվ ամբողջությամբ այդ ինստիտուտ արմատախիլ չենք անում։ Ծառայական ավտոմեքենաներ։ Բայց մենք հիմա ուզում ենք, որպեսզի ապահովենք այդ այն մեքենաները, որոնք կարող են այդպես վարվել, որովհետև կան շատ բարձրաբան թանկարժեք մեքենաներ, հատուկ նշանակության մեքենաներ, դրանք չեն կարող։ Մենք ասում ենք, մենք այդ մեքենաները տալիս ենք վարորդներին, ոչ թե նախարարները կամ չգիտեմ, մենք ենք սեփականաշնորում այդ մեքենաները։ Մենք ուզում ենք տանք այդ մեքենաները վարորդներին եւ պայմանավորվում ենք, որ իրենք այդ մեքենաներով աշխատեն։ Իրենք ունենում են աշխատանք, բյուջեն ունենում է, բան, անիմաս ծախսից ազատագրում։ Այսինքն, մենք այդ 80,000 դրամ ստացող մարդու հարցը այդպես են լուծում։ Որովհետև հիմա հա, այդ բազմաթիվ ծառայողական ավտոմեքենաներ կան, որոնք նաև շաբաթ կիրակի ինչ-որ բանով են։ Հարց, ինչու պետք է, հիմա ասում են աշխատավարձ, ինչու պետք է ժողովուրդը մեր պետությունը վճարի, որպեսզի ձեր ասած պրոցեսը տեղ ունենա։ Մենք ասում ենք պիտի չվճարի։ Եվ այդ 1 միլիարդից մենք նաև բաց չէ որ նախարարությունը պաշտոնյաները ունեն տրանսպորտային կարիքներ։ Տրանսպորտային կարիքներ ունեն, շատ լավ, կարող է դինել 1-2 հերթապահ մեքենա ունենա, կամ էլ հենց նույն այդ ծառայություններից այդ տրանսպորտային ծառայություններ մատուցող ընկերությունների ծառայություններից կարող կողտվի։ Այդ բարակում հստակ կհաշվի, որ պաշտոնյան ուր գնաց, ինչի համար, ինչ նպատակով, ինչքան մնաց, ինչքան հետ եկավ եւ ինչքան վճարվեց դրա համար։ Այսինքն սա մեխանիզմը արդյունքում մենք լուծեցինք այդ 80-90,000 դրամ ստացող մարդու աշխատավարձը, հարցը։ Բայց մենք լուծեցինք ոչ թե նրանով, որ մենք ասինք եղբայր, եւս 50,000 դրամ ժողովրդի հաշվին քեզ տալիս ենք, այլ ասում ենք ձեզ համար ստեղծում ենք հնարավորություն, որ դուք աշխատեք եւ շատ ավելի վաստակեք, զուգահեռ ձեռք բերեք սեփականություն եւ միևնույն ժամանակ պետությունը բյուջեն ավելորդ ծախսից ազատվի։ Սա է մեր տրամաբանությունը։ Թե չէ տենց որ լսենք, սա չի նիսենց։ Այդ Հայաստանում է տրամաբանությունն ա չէ եղել։ Հա, բան գնացել են սենց։ Խնդիր չկա, ու ամեն ինչ, պրոբլեմ չկա։ Վերջում էլ գտանք, դե գիտես ոչ պետք է քաղաքից։ Այս տրամաբանությունից պետք է դուրս գա։
Hvala vam svojom.